Որքան էլ Հայաստան դաշինքը ջանքեր է գործադրում, որպեսզի ցուցադրի հանրությանը, թե ամբողջ խմբակցությունով համախմբված են մեկ գաղափարի շուրջ, իրականում դա չի համապատասխանում իրականությանը։ Օրինակ, Հայաստան դաշինքի հիմնական մաս կազմող ՀԵԴ-ում այս օրերին իսկական գծվրտոց է կուսակցական լծակներ ստանալու համար։ Բանը հասել է անգամ ձեռնամարտի։ ՀԵԴ-ը ԳՄ անդամ Բաքրատ Եսայանի և Գեղամ Մարուկյան միջև ծեսկրտուք է տեղ ունեցել։ Իհարկե, դաշնակցականները լռում են այս մասին, և հնարավոր է անգամ հերքեն տեղ ունեցած ծեսկրտուքի մասին լուրերը, ցանկանալով ծածկադմփոց անել ներքին գծվրտոցները, սակայն իշխանատենչ դաշնակները անգամ կուսակցության ներսում են իրար դեմ պայքարում։ Երեք երեկոյան, երբ ձեզանից շատերը քնած էին, Ռուսաստանի Դաշնությունում Պուտին-Մակրոն 6 ժամ տևողությամբ առանձնազրույցը ավարտվեց, և արդեն ժամը 1-ին Պուտինը և Մակրոնը լրատվամիջոցների առջև զրույց ունեցան, որին հաջորդեց լրագրողների հարցերը և նրանց պատասխանը։ Այդ ժամանակ մի հետաքրքիր փաստ արձանագրեցի. Երբ Էմանուել Մակրոնը խոսում էր ֆրանսերեն, սկզբում նրա խոսքերը թարգմանում էր մի հաճելի ձայն ունեցող իգական սեռի ներկայացուցիչ, որը գրեթե իդեալական էր թարգմանում Մակրոնի խոսքերը, իսկ Մակրոնը շատ հանգիստ պատասխանում էր լրագրողներին, բայց ընդամենը 5-10 րոպե անց, երբ Պուտին արդեն ժղաձգվել էր և պետք էր իր 200 միլիոնանոց ժողովրդին ցույց տար, որ ինքը կինոյի մեջի տղենա, ապա ինչ-որ ժեստերով կամ նախապես պլանավորված սցենարով փոխել տվեց Էմանուել Մակրոնի խոսքերը թարգմանող թարգմանչին, որին փոխարինեցին մի տղամարդով, ով իսկապես չէր թարգմանում Մակրոնի խոսքերը։ Երբ Մակրոնը կարևոր բաներ խոսում, թարգմանիչը ամբաղ զամբաղ թեմաներից էր խոսում, բացարձակ չթարգմանելով Մակրոնի խոսքերը։ Արդյունքում ռուս ժողովուրդը լսում էր միայն Պուտինին, և մի պա այնպիսի տպավորություն էր, որ կարծես ես էլ էի մանիպուլացվել, ու սկսում էի կարծել, որ Պուտինը շատ ինքնավստահ է խոսում։ Միաժամանակ ուղիղ եթերի մեկնաբանության ներքո գրում էի, որ թարգմանիչին Պուտինը միտումնավոր փոխեց, որ ռուսները չհասկանան Մակրոնի խոսքերը։ Բայց երբ հաղորդումը ավարտվեց, փորձեցի մի քանի բառով Արմեն Չիբուխչյանի կարծիքը իմանալ, և երբ իր հետ կապնվեցի, հասկացա, որ բացի այն, որ նաևս նկատել էր թարգմանչին փոխելու ռուսական խիտրի քայլը, նաև պարոն Չիբուխչյանի հետ մի քանի բառ փոխանակելուց հետո հասկացա, որ այո, Պուտինը 6 ժամ առանձնազրույցի ընթացքում չի ստացել այն, ինչ կցանկանար։ Ուստի ժղաձգվել էր և լրատվամիջոցների առջև փորձում էր իր ժողովրդին ի ցույց տնել, որ նա դուխով է և նահանջի տեղ չունի։ Բայց մեր Մակրոն եղբայրը ի հակառակ Պուտինի շատ հանգիստ էր, ինչը նշանակում է, որ Պուտինը, եթե զորքերը ետ չտանի և փորձի հարձակվել Ուկրաինայի վրա, ապա ռդեից կմնա ռտարը։ Հետգրություն. Բազմիցս ասել եմ, որ Պուտինը ռդայում ամբողջ մեդիադաշտը իր բռի մեջ է պահում, և ռուս ժողովրդին կերակրում է այն, ինչ իրեն է պետք, ու այդ ժողովուրդը մինչ այս պահը կարծում է, թե Մոսկվիչ արտադրող ռդն աշխարի գերհզոր երկիրն է։ Իհարկե, նաև համակարծիք եմ պարոն Չիբուխչյանի այն տեսակետին, որ ռդն շատերին սպառնում է ատոմային զենքով և մի շարք երկրների վախեցնում է, որ նրանց երկրների ներսում կարող է ներքաղաքական ընդվզումներ հրահրել, ինչը 2018 թվականից մինչ օրս անում է Հայաստանում, իր ներքին տականքներին ստիպելով փողոց դուրս գալ և երկրի ներսում անկայուն իրավիճակ ստեղծել։ Ավելին ասեմ, երբ ինքս էլ մոտ 12 տարի մասամբ ապրում էի ՌԴ-ում, ես ևս կարծում էի, որ ՌԴ-ն աշխարի գերհզորն է, քանզի ընտեղի հեռուստալիքները միայն մեծարում են Պուտինին և Մոսկվիչների զավոդները։ Հայկ Թորոյան։ Հոգիս ամեն անգամ փառավորվում է, երբ դիտում եմ ազգային ժողովի նիստերը։ Դե ասեք, էլ որ երկրում կա այսպիսի ընդդիմություն։ Հալվում ու մաշվում են ժողովրդի սոցիալական խնդիրների, իրավունքների պաշտպանության, արդարադատության իրականացման, արտագաղթի վերացման Արցախի համար։ Սիրտս քրքրվում է հպարտությունից։ Այսքան ազգասեր մարդիկ, այդ ինչպես է կարողացել մեր ժողովուրդը իր ծոցից պեղել ու ընտրել։ Մեծատարով ընդդիմություն եմ ասել։ Բրավո։ Ուր էր, թե նախկին ազգադավների իշխանության տարիներին սրանց գտած լինեինք, որ հիմնահատակ փոշիաստեին իշխող ոչրագործ ուժերին իրենց կրակոտ ու արդարապաշտ ելույթներով, ոչնչաստեին ազգակործան ուժերին իրենց ժողովրդասեր ու պետականաղուրբան ճանկռոցներով։
Այ եթե սրանք ընդդիմություն լինեին, հոստորակարգ բորենիները չէին կարող գաղտնել սակարկել Արցախը հանձնելու մասին, տնազրկել մայրաքաղաքի կենտրոնի հազարավոր բնակիչներին, մեկը կարող էր բանակից գոնե մեկ փամփուշտ կողանալ, կկտրեին ատկատներ ստացող պաշտոնյաների մարմնի համապատասխան ելուստները, իսկ դատավորները կյանքի ցուցումով արդարադատություն կիրականացնեին։ Այնպես որ թախանձագին խնդրում եմ Նիկոլ Փաշինյանին ու կամային քպականներին այս բոցաշունչ հայասպաններին ուղարկել 20 տարի առաջվա Հայաստան, իսկ անպատիվներին 10։ Ինչու եք բերել ու ազգի գլխին կապել այս մոնոտոն չարիքը, ասացեք խնդրեմ, էլ ինչ եք ակնկալում մեզանից, որպեսզի սրանց վերջապես վրընդեք գորշ անցյալի գիրկը։ Միքայել Միրիջանյան, Արահետ Պարբերականի գլխավոր խմբագիր։ Հայկ Թորոյանը գրում է. Դատախազին Աշոտյան արեք, նորմալ դատախազ բերեք, որեն Քոչարյանին ըստ իր կատարած բազմաթիվ հանցանքների նորմալ մեղադրանք առաջադրի և դատարանը կարողանա դատապարտել։ Մինչև եթերեշը բանտախցում չհայտնվի և բանտախցում ոչ մի կապի միջոց չունենա, այս երկիրը չի զարգանա։ Ռուսը այդ ալբանացու միջոցով Հայաստանում հրահրում է ներքաղաքական ընդվզումներ, որպեսզի Հայաստանը Լուկաշենկո Պուտլյար ծրագրին համապատասխան տեղ չունենա գնալու։ Իսկ երբ Քոչի միջոցով կարողանան իշխանություն զավթել, ապա Հայաստանը տարածաշրջանում կդարձնեն ռուսական ռազմաբազա, Քոչին էլ պալկովնիկի պաշտոն կտան։ Հարգելի իշխանություն, ԱԱՑ-ից, դատախազությունից և նույնիսկ ձեր թիմի ներսից Աշոտյան արեք բոլոր ռուսամետներին, նրանք չարիք են։ Հետգրություն, արդեն եղանակները տականում են, ներքին վիժվասները փորձել են անընդհատ ներքաղաքական ընդվզումներ սարքել, փողն ունեն, սոված բիցահայկերն էլ անպակաս են, իսկ անկայության պարագայում երկիրը առաջ չի գնա։ Ավելին ասեմ, միևնույն է, ընդդիմադիր որոշ վիժվածքներ խոսում են, որ Հայաստանի իշխանությունը իրեն բեսպրեդելի նման է պահում, բայց չհասկանալով, որ եթե բեսպրեդել լիներ, ապա նրանց ոգիները վաղուց համբարձված կլինեին դժոխք։ Հարգելի իշխանություն, միևնույն է, ձեզ ամեն ինչով մեղադրում են, ընդհուպ բեսպրեդելության մեջ, ուստի բարի եղեք և դարձեք իսկական բեսպրեդել։ Թող հասկանան, բեսպրեդելը որնա, այն որ մեկը իշխանության հասցեին վատ բան խոսար, պաձեզդում գլուխը կպոկեին, այդ կլիներ բեսպրեդելություն։ Բայց դուք մի պոկեք, պարզապես դատախազին Աշոտյան արեք, նրանց խամաճիկներից ազատվեք և նրանց հանցանքներին համապատասխան մեղադրանք առաջադրեք և երկիրը սիրող ժողովուրդը ձեր թիկունքին կկանգնի ու նրանք կդատապարտվեն իրենց կատարած մեղադրանքներին համապատասխան հոդվածներով։ Կուզեք հավատացեք, կուզեք ոչ, բայց եթե 2018 թվականին հեղափոխություն չլիներ, ապա 44-օրյա պատերազմը տեղի էր ունենալու հենց 2018 թվականին։ Իսկ 2019-2020 թվականներին Ղարաբաղյան կլանը Պուտինի և Լուկաշի ճնշումների ներքո Հայաստանը մնցնելու էր Ռուսաստանի Դաշնության կազմի մեջ և կորցներ իր անկախությունը։ Այժմ Հայաստանը անկախ է, ժողովրդավար է, իսկ ապագան դեռ առջևում է։ Համբերություն բոլորիս։ Հայկ Թորոյան։